Տնտունիկի մասով, անկեղծ ասած, մի քիչ էլ որ սենց գնա, այո, այդպես է լինելու։ Եւ եթե որոշ շրջանակներ ինչ որ ոգևորում են եւ այլ եւ այլ, բայց հանրության ընկալումը այս ամեն ինչին բավականին բացասական է, որովհետեւ հաշվի առնելով մեր երկրի առջեւ կանգնած մարտահրավերները, այն խնդիրները, որ կան եւ գոյություն ունեն, եւ սրան հեռացնելու շուրջ իրական, գործնական, հետեւողական քայլեր անելու փոխարեն այս ընդդիմադիր դաշտի միավորներ իրար հետ այս տոնով խոսելը, այս ամեն ինչը անելը, այո, սա բխում է այսօրվա իշխանության շահերից եւ շատ հաճախ, օրինակ, այս դաշտում արդեն այս իմպիչմենտի նախաձեռնողների մեջ մարդիկ կան, որ կառավարությունը մի հատ նստած գլխավոր ֆեյք կա, չէ՞, հայտնի են, Տարոն Չախոյան ինչ։ Այսինքն դրան գերազանցել են արդեն։ Մի քիչ էլ սենց աշխատեն, այս տղու գործերը ահագին թեթևանելու է, ընդդիմության վրա այդ հաստիկից կարող է հանեն։ Այսինքն այս ճանապարհով, այս մակարդակով այս հարցերը լուծել հնարավոր չի, հետեւաբար այո, պետք է ավելի լրջանալ ու կենտրոնանալ բուն խնդիրների վրա, այլ ոչ թե նման տեսարաններով օրակարգ լցնել։